Բարև ձեզ։ Իրավունք TV-ի եթերում հոգեբանի հետ հաղորդաշարն է։ Այսօր մենք խոսենք հիվանդությունների առաջացման պատճառների մասին։ Մեզանում կարծիք կա, որ բոլոր հիվանդությունների առաջացման հիմքը հոգեկան ապրումներն են։ Կփորձենք այդ հարցը պարզել բժիշկ Ալեքս Գալենտերի հետ, ով մեր հայրենակիցն է Ստամբուլից։ Նա ավարտելով Էլյուլի բժշկական համալսարանը, իր ուսումը շարունակել է Ամերիկայի և Սիբիրի շամանների մոտ։ Հետագայում Չինաստանում ուսանել է չինական բժշկություն։ Նա տայչի և ռեյկի վարպետ է, գուչի պրակտիկ։ Ինչպես նաև Ալեքս Գալենտերը, գերմանացի հայտնի հոգեբան Բերտ Հելլինգերի մոտ ուսանել է համակարգային համախմբումներ մեթոդը։ Բարև ձեզ, Ալեքս ջան։ Բարև ձեզ։ Կուզենայի իմանալ, թե ինչու որոշեցիք տրադիցիոն բժշկությունից հեռանալ և ոչ տրադիցիոն բժշկություն ընտրել։ Համալսարանի ընթացքում տեսա, որ մեր բժշկությունը ստացնես ավելի շատ վաճառականություն է։ Մի քիչ միայն սիմպտոմներով եմ աշխատում։ Հետո երբ որ ճանաչա փուն բժշկությունը, մեդիսինական բժշկությունը, այն ժամանակ տեսա, որ փուն տարբերությունը մեր կիցած արևմտային բժշկության մեջ առաջի կարգի կարևորը սիմպտոմներն է, հետո դիագնոզը, հետո բուժումը, բայց հիվանդը անձը մեջտեղ չի գա, գոյություն չունի, բայց տրադիցիոնալ բժշկության մեջ, որ օրինակ Չինաստան հերթակ և կամ հնդիկների հետ միասին աշխատիկ շամանիզմի մեջ է, գենցոնը անձը գա, մարդը գա, առաջի կարգի աշխատում են այդ անձը ճանաչել, հարցումներ են ուղում ընտանիքի մասի, իր մասի, սկզբունքների մասի, հետո իր կանգնակը և իր նյութը, և այդ նյութը և կանգնակը այդ անձին իր կյանքի սցենարի հետ միասին բարձելով բուժման են կայլելու։ Այս պատճառով ես որոշում տվի, որ դեպի ավելի ըստ ինձի տրադիցիոնալ բժշկությունը արևելքի կողմի բժշկությունն է, Չինաստան սովորեցրած բժշկությունն է և դեպի հոն ճանապարհել։ Այսինքն ձեր մոտ հակառակն է, դուք անվանում եք տրադիցիոն բժշկություն ավելի արևելյան բժշկությունը, հա, չինական, հնդկական, հա, այդ բժշկությունը, որտեղ մարդակենտրոն բժշկությունն է։ Եթե իրապատմության նայեք, չինականի բժշկությունը սկսեր ասկի 5000 տարի առաջ, բայց եթե նայեք արևմտային բժշկությունը սկսեր 1700-ներուն այդ Անգլիո մեջի այդ մարդը, որ մարդիկ սպանները և այդ հետ ոնոնց վրա աշխատել սկսեր է, Jack the Ripper։ Եթե պաղտադեք, մեկը դը 400 տարվա անցյալ մունի, միշտ 5000 տարվա անցյալ մունի, որը ավելի տրադիցիոնալ է, պատասխան դուք դու եք։ Քանի որ դուք բուժում եք այնպիսի բարդ հիվանդություններ, ինչպիսին ես տեղյակ եմ, գանգրենա, չարուրակ ուռուցք, խրոնիկ շատ ծանր հիվանդություններ, որ տրադիցիոն բժշկությունը շատ անգամ հրաժարվում է կամ ասում է մենք անօգնական ենք այդ հիվանդությունները բուժելու։ Ո՞նց է դա ձեր մոտ ստացվում։ Ինչպես է հաջողվում ձեզ համատեղել այսքան մեթոդներ մեկ մարդու հետ աշխատելու ժամանակ։ Դուք ո՞նց եք իմանում, որ մեթոդը կարելի է օգտագործել, ինչու հենց այդ մեթոդը օգտագործել։ Այս սարպանի գլմանի, մեր ցերքի գլմանի, բոլոր մոդերը իրար մեջ տարբեր է, ինչպես որ որոշեք, որ մոդը կործածել, որևէ մի կործողություն կատարած ժամանակնիդ, այսօրպես է, բոլոր ասկիտությունները, բոլոր այդ, ինչպես եմ, հին տրադիցիոնալ բաները, անցի գծարա է, որ անցը առաջի կարգի ինքսին կճանաչի։ Երբ որ ինքսինքը կծանոթանա, ինքսինքի հետ կծանոթանա և ինքսինքը ալգամած կամած բարձել կսկսի, այն ժամանակ ինքը արդեն առաջի կարգի իրա բժիշկն է, որ նյութի հետ, որ տեխնիկան պիտի կործածեն, արդեն փորձած է։ Այդ փորձառությունը այցելուները վրա կործած է։ Այսինքն ցանկացած բժիշկ, որը զբաղվում է մեր հասկացմամբ ոչ տրադիցիոն, քո ընկալվում տրադիցիոն հին բժշկությամբ, նա սկզբից ինքը իր հետ է աշխատում, ինքը փորձում է իրեն հասկանալ, հա, իր խնդիրները բուժել, իր հիվանդությունները բուժել, հետո դրանից հետո արդեն կարողանում է մյուս մարդկանց օգնել, ճիշտ հասկացա՞մ։ Օրինակ Չինաստանի մեջ, Վանկի մեջ դասարան չի գա,
մենք ոսվարժված ենք զոյնակ նախագրտարանը չեմ գիտեր ուսկանիտարի տասարանի, ասենք 5 տասարան, հետո 5 տասարան պարցր տվոց, հետո համասարանը 6 տասարան։ Չնագանի սիստեմիքի մեջ, ատվանքի մեջ տասարան չգա։ Գամաց-գամաց, մեգիկ-մեգիկ, ժամանակի ընթացքին, ատ վարպետի հետ միասին աշխատելով, որ մգուկա, որ վարպետը գսե, դուն պատրաստես։ Այդիկա ոչ ժամով գճապի, ոչ տարիով գճապի, միայն ատ վարպետին խոսքն է։ Եթե որ դուն պատրաստես ես է, նույնիսկ թե ատ աշագերտի իրա մեջ իրա աճապ չէ վստահիր, կասկած ունի, վարպետը լանգետ կվոյում է մի պան չի պացատրեր։ Կսե ուղագի կնա, հերացի։ Պարզ է։ Ալեքս, ըստ ձեզ, ինչ է առողջությունը, ինչ է հիվանդությունը։ Հիվանդություն և կամ անանգստությունը անկաղապարն է, որ կյանքը շարունակել է ձեզ գզրգե։ Եվ կամ կյանքի մեջ ներկա լինել են ձեզ գզրգե։ Ասկ կնա լինել զորնակ ձեր ունեցած սերը ձեր երեխայի անդեպ։ Աս անգամ կնա ձեզի խանգարել կյանքի մեջ։ Առողջությունը մեր բոլոր մարմիններու, թե մտային, թե ֆիզիկական, թե էմոցիոնալ մարմինին հավասարակշռման վիճակն է։ Այդ հավասարակշռությունը որևէ մի մարմինի մոտ եթե խանգարված է, այդ ժամանակ բժշկի բուժման կարիք ունի։ Հիմա այս միայն ֆիզիկական և կամ ֆիզիոլոգիկ բաները կբուժեն, բայց հետո էմոցիաները և կամ մտային անհավասարակշռությունները կմերժեն ասելը, այլ բժշկությունը սել չէ։ Այդև բժշկությունը ասելը ընդհանուր լինելու է, անցը տեսնելու է, թե միտքովը, թե էմոցիաներովը, թե հասկացումներովը, թե ինտուիցիաներովը, թե ֆիզիկական մարմինովը։ Այդ համար, երբ որ այդ անցը, և նույնիսկ ասեմ, որ մեր DNA-ները, ուրեմն գաբիկի հետ հայրը 89%, չէ 98%, 98% մինն է, միայն 2%-ի տարբերակը ինչ է, մեր մտային կարողությունն է։ Անամա ժառանգական հիվանդություն չի գա։ 7 պատճառ ունի գսե հիվանդությունը, չինական բժշկությունը։ Եվ ովևէ մեկը ժառանգական չէ։ Ժառանգական հիվանդությունը կմերժի, ժառանգական հիվանդություն չի գա գսե։ Բայց սիրով և կամ կապվելով նման էներգիաները կգնա վերցնել սերունդները իրա համակարգի մեկ երախամը։ Այսինքն ժառանգականը սա չէ չինական բժշկության։ Երբ որ անցնում կա ովևէ մի կանգառով, առաջի կարգի երբ որ սեմպտոմները բացատրել կսկսի, մարմնին որոշ կողմերը, որոշ իմաստներ ունին այդ բժշկության համար։ Օրինակ, ձունգը մարդուս ընդունելության թուրն է։ Եթե ովևէ մեկը ձունգերու հետ խնդիր ունի, այդ ասել է, որ ձունգի կալու հետ խնդիր ունի։ Ձունգի կալ ինչ ասել է, դու ինձ մեզ ես ասել է։ Եվ եթե շարունակեք հարցնել, օրինակ, ինչպես է քո հարաբերությունները բաբայիդ հետ և կամ մամայիդ հետ, երբ որ սկսի այդ մասին մի քիչ խոսած ժամանակի ընթացքին օրինակ ցայնին շեշտը փոխվի և կամ սկացումները փոխվի, դեմքին գույնը փոխվի, ովևէ մի ռեակցիա ցույց տա, և կամ ուղղակիորեն ասե, որ շատ վատ է սա այն այն, այն ժամանակ եթե այդ հարաբերությունը հարթա, արդեն այդ ձուկին ցավը կանցնի։ Որտեղ մեր մարմինը այնպես մեկանիզմ մնա, որ ինքսինքը գնորոք է և շատ արագ գնորոք է։ Եթե այդ անդամի զոնակ ձունգի ասնութի մեջ ծավու պատճարը անետանը, ձունգը ինքսինքը շատ արագ կպուժի։ Ամենա ուշ պուժվոները մեկը մեր լիարդն է, որ լիարդը 55 օրեն ինքսինքը կպուժի։ Բոլորովին կպոխվի լիարդը։ Եթե լիարդի հետ կապ ունեցող ովևէ անանգստություն ունեցող մեկը կա, այդ պատճառը մեջ տեղան վերցնի է, լիարդը 2 ամսվա մեջ գնորոք է ինքսինքը։ Ոնց են օրգանները իրանց վրա վերցնում հիվանդությունները։ Օրգանները իրանց վրա հիվանդություն չեն վերցնել։ Օրգանները իրանց վրա սկացմունքները կվերցնեն, այդ սկացմունքի պատճառով ինքը հիվանդ կլինի։ Հիվանդ լինելը ինչ ասել է, հավասարակշռությունը կորսնցնելը ասել է։ Հիմա օրինակ, հավասարակշռությունը կորսնցնելը ասել է, կամ շատ ավելի աշխատելու է, կամ շատ ցած աշխատելու է, և կամ շարունակապար հաջախությունը փոխվելու է աշխատության։
Ας երեք տարբեր ակնա, երեք տարբեր հիվանդություն գտնան լինել։ Ամենը գփոխվի իր մեջ։ Օրինակ, ոչ թե միայն օրգանները, մաշկը, օրինակ, մաշկը կապված է մեր թոքերուն, թոքերուն և հաստավիկներուն։ Ան անձևոր թոքի հետ կապված որևէ մի հիվանդություն ունի, և կամ հաստավիկներու հետ, և կամ մաշկի հետ, և նույնիսկ մազի հետ, մազերն ասենք միասին կապված են, ասենք ավելի շատ դխրության և հուզմունքի հետ կապ ունին, իբր սկացմունք։ Այդ անցին իր կյանքի մեջ այդ դխրությունը և հուզումը տեսնել չուզելը, իր տրավմայի պատճառով կգնա լինի։ Եվ կամ ճիշտագարակը շարունակաբար շատ ավելի, օրինակ, մեկ աստիճան հուզվելը պետք եղած ժամանակ, ինքը երեք աստիճան հուզվում է։ Ամեն բան ասենք էգզաջերիանող, մեծնող մեկն է, ադոր պատճառը տարբեր է, մյուսին պատճառը տարբեր է, բայց սկացումը նույնն է։ Այն ժամանակ կարևորը այդ անցին իր կյանքի մեջի պատմությունն է։ Երբ որ առաջի տվյալը վերցնենք, այդ հիվանդության մասին և կամ այդ սիմպտոմի մասին, հետո երկրորդ մակարդակը այդ անցին կյանքը բրբտելն է, քանի քույր եղբայր են, մաման որևէ կորուստ ունի, վիժում ունի, աբորտ ունի, և կամ զոնակ մամայի ծննդաբերության ժամանակ կյանքի վտանգ առաջացել է, թե ոչ, ասենք ամենը կարևոր են, ասենք ամենը տվյալներ են։ Նույնիսկ գասեն, որ մինչև 7 սերունդ ապրված այսպես կյանքի վերաբերյալ վտանգները, կիսատ մնացած էմոցիաները, հա, կարևոր։ Այո, և կամ ավելի ապրված երեխայի վրա գտնա ստել։ Կարգնքիտությունները գսեմ, որ զայնակ մաման ինչ որ ապրի, երեխան նույն պանը կապրի այդ հղյության ժամանակ, որովհետև ին ամիս միացին են, սիմբյոզ են ապրում։ Բայց դղան բաբան ինչպես կճանաչենի, ինչպես կճանչնա, ոչ թե միայն մամայի ասելովը, սակու բաբատի ասելովը, նույնպես բաբային ծայն են կճանչնա։ Անա համար հղյության ընթացքին բաբային երեխային հետ խոսիլը շատ կարևոր է։ Հա, կարգ մի հիվանդություններ, որ բոլորովին դրսանից են, զայնակ, վիրուտիկ են և կամ բակտերիել են, ասոնց պուժումը շատ ավելի պարզ է։ Ալեք ջան, շատ շնորհակալ եմ բովանդակալից զրույցի համար, շատ ուրախ եմ, որ դուք հյուրընկալեցիք մեզ, կուզենայի, որ մեր հանդիպումը շարունակություն ունենար։ Հիշեցնեմ, որ եթերում էր հոգեբանի հետ հաղորդաշարը։ Բժիշկ Ալեքս Կալենտերի հետ խոսենք հոգեբանության և համակարգային համախմբումների մասին մեր հաջորդ եթերներում։ Հետևեք մեր հաղորդումներին։ Իսկ այժմ մենք հրաժեշտ ենք ձեզ տալիս։ Ձեր հետ էր հոգեբան Աննա Գալստյանը։ Դարձնենք մեր կյանքը ավելի լավը։ Մինչ նոր հանդիպում։